Ծաղկազարդի տոնական օրվա ավարտին Հայ առաքելական եկեղեցում երեկոյան ժամերգության ընթացքում դռնբացեքի արարողություն է կատարվում։ Դռնբացեքի կարգը տիրոջ երկրորդ Գալստյան և ահեղ Դատաստանի խորհուրդն ունի։ Խորանի վարակույրը երկնքի արքայության դռներն է խորհրդանշում։ Ժողովուրդը ծնկած հոգևորականի շուրթերով խնդրում է Աստծուն բացել երկնքի արքայության դռները։ Դռների մյուս կողմից մեկ այլ հոգևորական, ում ձայնը աստվածային ձայնն է խորհրդանշում, խոսում է ժողովրդի հետ։ Ծիսակարգի ընթացքում վարագույրի այս կողմից քահանաները պարբերաբար կրկնում են. «Բաց մեզ Տեր զդուռն ողորմության»։ Եվ երբ վերջին անգամ քահանան երգում է. «Բացեք ինձ արդարության դռները, որպիսի նրանով մտնեմ և տիրոջը խոստովանեմ»», վարագույրը բացվում է։ Հնչում է ողորմության «Քո զդուռն բաց մեզ Տեր շարականը», որից հետո հոգևորականներն ու ժողովուրդը միասնական աղոթք են ասում, քանի որ Տերը թույլ է տալիս ժառանգել աշխարհի սկզբից նրանց համար պատրաստված արքայությունը։ Աստված ողորմած է և նաև ապաշխարողներին, զղջացողներին շնորհում է երկնքի արքայությունը։ Ուրեմն սա մեզ կոչ է բոլորիս, որպիսի մենք ապրենք նախ արդարությամբ, որպիսի արժանի դառնանք այդ կոչմանը, երկնքի արքայություն գնալու այս կյանքից հետո, բայց նաև եթե մեղքեր են կործել, երբ պատահում է, որ մարդիկ սայթաքում են, ուրեմն չհուսահատվեն, և այս արարողությունը մեզ նաև այդ հույսն է ներշնչում, որ զղջանք, ապաշխարենք մեր մեղքերի համար, և Աստված որպես սիրող հայր անպայման մեզ կների, և մեր առջև, ինչպես որ խորանի վրա բացվեց վարագույրը, այդպես էլ հավիտենական իրողությունների մեջ մեր առջև կբացի երկնքի արքայության դռները, և մենք մուտք կգործենք երկնքի արքայություն և կժառանգենք մեզ պարգևված հավիտենական կյանքը։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Հավաքյան, Եկեղեցական կյանք։